Բարև ձեզ, ես Կարեն Հովհաննիսյանն եմ, մենք գտնվում ենք Արադ գոլֆ ակումբում և մեր հանդիպման նպատակն է խոսել գոլֆի մասին, ծանոթանալ գոլֆի սկզբունքների և նաև ծանոթանալ հիմնական գոլֆի պարագաների հետ, մականների հետ, որոնցով կատարում է ամբողջ խաղը։ Նախ և առաջ ես կցանկանամ ձեզ ծանոթացնել գոլֆի պարագաների, մականների հետ և հաճախ տրվող հարցը ինչու են գոլֆի մեջ օգտագործում այսքան շատ թվով մականներ։ Ես կփորձեմ ձեզ հակիրճ բացատրել դրա պատճառը։ Եվ դրա հետ կապված ես կվերցնեմ երկու մական և ինչպես տեսնում եք առաջին հայացքից մականների տարբերությունը մեկի մականի ձողը կարճ է, իսկ մյուս մականի ձողը երկար է։ Այսինքն առաջի աչքի ընկնող տարբերությունը մականների միջև միաժամանակ կխնդրեմ ձեր ուշադրությունը դարձնել, որ կարճ պոչով մականը ունի հարվածային ավելի բաց մակերևույթ, քան երկար ձողով մականը, ավելի փակ։ Եվ մականները հիմնականում տարբերվում են իրարից այս երկու գործոններով և ի շնորհիվ այդ երկու գործոնների նաև հարվածի հեռավորությունը և հարվածի անկյունը փոխվում է։ Եթե մենք կատարենք հարված երկար ձող ունեցող մականով, որի հարվածային մակերեսը ավելի փակ է, կստացվի ավելի ուժեղ հարված և ի շնորհիվ փակ հարվածային մակերեսի գնդակի թռիչքը կլինի ավելի ցածր, որի պատճառով գնդակը ավելի հեռու կընթանա։ Եվ եթե մենք օգտագործենք արդեն կարճ ձողով մականը, կարճ ձողով մականով կատարված հարվածների ուժը ավելի թույլ է համեմատած երկար ձողով մականների և ի շնորհիվ ավելի բաց հարվածային մակերեսի գնդակը արդեն թռչում է վերև, որի շնորհիվ մենք նույնպես կորցնում ենք հեռավորությունը, բայց ստանում ենք ավելի կարճ և դիպուկ հարվածներ։ Ես կարող եմ այս ամենը նաև ցուցադրել, որպեսզի ավելի պատկերավոր լինի օրինակի վրա։ Հիմա անցնենք տեսականից դեպի գործնականը և կցուցադրեմ նախ հարվածները երկար ձող ունեցող մականով, որը հիշեցնեմ ուներ ավելի փակ հարվածային մակերես։ Ինչպես մենք տեսնում ենք, գնդակը ցածր թռիչքի անկյուն ուներ և գնդակը ընկնելուց հետո ինքը շարունակում էր գլորվել և նույն ուժգնության հարվածը մենք կկատարենք արդեն կարճ ձող ունեցող մականով, որի հարվածային մակերեսը ավելի մեծ էր։ Ինչպես տեսանք, գնդակը ավելի օդ բարձրացավ և ավելի կարճ հեռավորության վրա գնաց, քանի որ կարճ ձողով հարվածով մենք հարվածի ուժը թուլացրեցինք և գումարած դրան, երբ որ հարվածային այս մակերեսը բաց է, գնդակը առաջ սլանալու փոխարեն վերև է բարձրանում։ Այս կարճ ձողով մականներով մենք պարզապես փորձում ենք ավելի դիպուկ հարվածներ կատարել գնդակը գցելով նշանակետին։ Մենք գտնվում ենք առաջին դաշտում, հեռավորությունը 204 մետր է, ամբողջ ինֆորմացիան դաշտի հետ կապված կարող եք տեսնել դաշտի սկզբնամասում։ Մեր նպատակն է, որպեսզի մենք 4 հարվածով գնդակը գցենք անցքի մեջ, որը գտնում է այն դրոշակի ուղղությամբ։ Պատրաստվենք։ Գնդակը խաղի մեջ է։ Շարունակելով խաղը պետք է անպայման նշել, որ շատ կարևոր է մականի ճիշտ ընտրությունը։ Սխալ մականի ընտրության դեպքում մենք կարող ենք ստանալ ոչ ճիշտ հարված
նայելով նշանակետին եւ մեր ընկած գնդակետերին մենք ընտրում ենք համապատասխան մական։ Նաեւ պետք է մի փոքր հետ քայլ անենք եւ բացատրենք մականի ճիշտ բռնելու ձևը, քանի որ դրանից շատ է կախված թե հարվածի ուղղությունը ինչպիսին կլինի։ Բացատրեմ աչլիկների օրինակի վրա եւ պարզապես ասեմ, նշեմ, որ ձախլիկների համար դա հայլանման հակառակն է արվում։ Աչլիկների դեպքում մականը բռնում են նախ եւ առաջ ցաղ ձեռքով բռնակից, այնուհետև հեշտացնելու համար եւ ավելի հիշվող դարձնելու համար աջ ձեռքով բռնում են ձողից եւ պարզապես աջ ձեռքը սայեցնում ենք հետ, որպեսզի ցաղ ձեռքի մեծ մատը հայտնվի աջ ձեռքի մեջ եւ ստանում ենք բռնվածքը։ Գոլֆի կանոններին համաձայն պետք է հաջորդ հարվածը կատարել այնտեղից, որտեղ որ ընկել է գնդակը։ Տվյալ պահին մենք տեսնում ենք, որ գնդակը մի փոքր խոր է գտնվում խոտերի մեջ, բայց դա նշանակություն չունի, մենք պետք է հետևենք խաղի կանոններին, այսինքն հարվածենք այնտեղից, որտեղից որ գտնում է գնդակը։ Մեր նշանակետը մեր առջևում է, պատրաստվում ենք։ Կատարում ենք փորձնական հարված եւ երբ որ պատրաստ ենք գնդակը խաղի մեջ է։ Շատ կարևոր է ծանոթանալ գոլֆի խաղի տեխնիկային, որպեսզի խաղադաշտում էլ ավելի արդյունավետ խաղալ։ Դրա համար ես կփորձեմ ձեզ բացատրել, թե ինչպես ճիշտ բռնել մականը, ինչպես ճիշտ հարվածել գնդակին, որպեսզի ստանալ արդյունավետ հարված։ Եվ նորից կրկնեմ, որ գոլֆի մականը ունի հետևյալ կառուցվածքը, բաժանված է 3 մասերից՝ բռնակը, հարվածային ձողը եւ հարվածային մակերեսը։ Օրինակը բերեմ աչլիկների վրա եւ ուղղակի որպես հիշեցում ասեմ, ձախլիկների համար կատարում է նույնը հայլանման հակառակ դիրքով։ Նախ եւ առաջ պետք է ուշադրություն դարձնել, որ բոլոր մականի բռնակների վրա կան հատուկ արված նշաններ եւ այս նշանները պատահական չեն։ Այստեղ որ ուշադիր նայեք, կտեսնեք գրված է արտադրողի անվանումը կամ այստեղ կա մի փոքրիկ կետիկներ եւ այս ամենը նրա համար է արած, որպեսզի մականը բռնելու պես ճիշտ անկյան տակ դնել գետնին։ Որովհետեւ եթե մենք մականը մի փոքր բերանը փակ պահենք կամ մի փոքր բաց, հարվածից հետո այդ մի փոքր բաց եւ փակը բավականին շեղություն կտա, իսկ մեր նպատակն է ճշգրիտ քիչ հարվածներով գնդակը հասնել նշանակետին։ Եվ այդպես ուշադրություն ենք դարձնում այս նշաններին, բռնելով ցաղ ձեռքով, որպեսզի մեր մեծ մատը նայի դեպի այդ նշանը, հաջորդը ավելի հիշելի դարձնելու համար բռնում ենք աջ ձեռքով մականի ձողից, սայեցնելով հետ, թողնում ենք ձեռքը, ցաղ ձեռքը աջ ձեռքի մեջ եւ ստանում ենք բռնվածքը։ Սա այն է, ինչ որ մեզ պետք է, մականը ճիշտ անկյան տակ գտնում է մեր ձեռքերում։ Հաջորդը մենք պետք է սովորենք եւ հիշենք ճիշտ կանգնելու դիրքը։ Կանգնում ենք գնդակի դիմացը երկու ոտքով, բացում ենք ոտքերը ուսերի լայնությամբ, որպեսզի գնդակը մնա ոտքերի արանքում։ Մի փոքր թեքվում ենք դեպի առաջ, ծնկները ծալելով եւ մեր ձեռքերը պարզապես այս վիճակում գտնվելիս սա այդ տեղն է, որ պետք է բռնել մականը։ Եթե մենք գտնում ենք գնդակին ավելի մոտ եւ մականն ավելի հեռու, մենք պարզապես պետք է տեղաշարժվելով գտնենք այս հարմար դիրքը։ Ոչ մի դեպքում մենք չենք ձգվում գնդակի ետևից եւ նաեւ եթե մենք գտնվում ենք գնդակին շատ մոտիկ, չենք կսկվում գնդակին հասնելու համար, պարզապես մենք հետ ենք կանգնում, պետք է մեր ձեռքերը ազատ կախված լինեն ներքևում եւ եթե գնդակը մեզանից հեռու, մենք չենք ձգվում գնդակի ետևից, պարզապես մոտենում ենք պահպանելով այս դիրքը։ Սրա շնորհիվ մենք ստանում ենք եւ ճիշտ կանգնելու դիրքը եւ հեռավորությունը դեպի գնդակը։ Նորից կրկնեմ, չենք ձգվում դեպի գնդակը եւ չենք կծկվում։ Պարզապես հետ առաջ քայլելով ստանում ենք ճիշտ հեռավորությունը դեպի գնդակ։ Հաջորդը արդեն հետադարձ հարվածն է, հարված դեպի գնդակը եւ հարվածի ավարտ։ Պայմանական մենք բաժանում ենք 3 մասի, առաջինը հետադարձ թափ, մականը վերադարձնելով նույն դիրքում ստանում ենք հարված եւ թույլ տալով որպեսզի մականը շարունակի իր ընթացքը, ստանում ենք հարվածի ավարտ։ Հիմա արդեն խաղի մեջ։
Մեր գնդակը արդեն գտնվում է դրոշակի մոտ եւ վերջնամասը ավարտելու համար մեզ հարկավոր է հատուկ մական, որը տարբերվում է մնացած բոլոր մականներից իր կառուցվածքով, որը կոչվում է փաթեր։ Այսինքն այս մականի ամբողջ գործողությունը անում է, որպեսզի գնդակը գլորել դեպի անցքը, որը հիմա ես կփորձեմ ձեզ ցուցադրել։ Մնացած հերթականությունը նույնն է, մականը բռնելու դիրքը եւ եզրափակիչ հարվածը, որպեսզի գնդակը հայտնվի անցքի մեջ։ Խաղը ավարտված է։